Մարդկության պատմության տարբեր փուլերում տասնյակ այսություններ են կործանվել։ Բացառություն չէր նաև ԽՍՀՄ-ի փլուզումը, որը որակապես փոխեց աշխարհի քաղաքական պատկերը եւ միջազգային հարաբերությունների բնույթը։ 1991 թվականի դեկտեմբերի 25-ին Խորհրդային Միության նախագահ Միխայել Գորբաչովը հրաժարական տվեց, անկման հասնելով պատմության մեջ ամենահզոր կոմունիստական երկիրը։ Չնայած 20-րդ դարի կեսին այն համարվում էր Միացյալ Նահանգների հիմնական ընդդիմադիր ուժը, երկրի ներքաղաքական պայքարը ի վերջո հանգեցրեց իր անկմանը։ Այսպիսով, ինչու է Սովետական Միությունը փլուզվել։ Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության կամ ԽՍՀՄ-ի անկումը կարելի ասել սկսվել է իր վերջին ղեկավարի Միխայել Գորբաչովի հետ։ Նա իշխանության մեջ էր 1985-ից 1991 թվականները, որի ընթացքում նա իրականացրեց մեծ թվով բարեփոխումներ, փորձելով պայքարել ամբողջ երկրում աճող անկարգությունների դեմ։ Գորբաչովը սկսեց պաշտոնավարել այն բանից հետո, ինչը կոչվում էր լճացման դարաշրջան, որը որպես կանոն ընդգրկում էր 1960-ականների կեսերից մինչև 1980-ականների կեսերը ընկած ժամանակահատված։ Թեև այս լճացման պատճառները բազմազան էին, նրանք հիմնականում հիմնված էին տնտեսական, սոցիալական և ռազմական խնդիրների վրա, որոնք տեղ էին ունեցել Լեոնիդ Բրեժնևի և մի քանի հետագա առաջնորդների օրոք։ Թեև առաջարկվել են տարբեր տեսություններ, դրանցից մեկին հիմնվելով կարելի է ենթադրել, որ Խորհրդային Միությունը հուսահատ էր, որ Միացյալ Նահանգներին կգերազանցի երկու հիմնական շրջաններում՝ ռազմական և տիեզերագնացության։ Խորհրդային Միության ինքնուրույն ռազմարդյունաբերական համալրի ստեղծումը հանգեցրեց չափազանց մեծ ծախսերի, որը ստեղծվեց տնտեսության հաշվին, ինչը իր հերթին հանգեցրեց արտադրության և լճացման։ Ավելին, ռեպրեսիվ կոմունիստական իշխանության տասնամյակներից հետո ներքին վերաբերմունքի իշխանության նկատմամբ եղել էր ծայրահեղ ցածր մակարդակի վրա, հանգեցնելով ավելի մեծ անհանդուրժողականության և անկարգությունների։ Որպես նոր առաջնորդ Գորբաչովը արագորեն դուրս էր եկել այդ լճացման դեմ երկու զանգվածային ծրագրերի միջոցով, որոնց նմանը նախկինում Ռուսաստանը երբևէ չէր տեսել։ Առաջինը կոչվում էր հրապարակայնություն կամ գլասնեստ, որը նշանակում է թափանցիկություն։ Կոմունիստական կուսակցությունը երկար ժամանակ արգելել է գրքերը, գաղտնի ոստիկանական ուժ է գործել ընդդիմության դեմ և քաղաքացիներին ձերբակալել են քաղաքական տարաձայնությունների համար։ Սակայն գլասնեստը ավարտեց այս բոլոր պրակտիկաները և նույնիսկ քաջալերեց այդ նոր ազատությունները։ Քաղաքականությունը նաև ջանքեր է գործադրել կոմունիստական կուսակցության պահվածքը ամբողջ իշխանության վրա նվազեցնելու համար, թույլ տալով մրցակցային բազմամյա ընտրություններ անցկացնել։ Հաջորդ փուլը կոչվեց պերեստրոյկա կամ վերակառուցում։ Սա պետության կողմից ամբողջությամբ վերահսկող համակրկված տնտեսությունից հեռանալու ձգտում էր, որը թույլ էր տալիս բիզնեսի ավելի մասնավոր ձեռնարկության իրավունքի և կիսովչապ հասանելիություն շուկաներում։ Այս նոր ձգտումները ամբողջովին տեղափոխեցին սովետական քաղաքականության և տնտեսության ուշադրությունը և սերտորեն արտացոլեցին արևմտյան իդեալները, որոնք դարձել էին այլ երկրներին հաջողակ։ Ցավոք, խոշոր տեղաշարժը չկարողացավ վերացնել տասնամյակների պետական կանոնը, և Գորբաչովի խոսքերով հին համակարգը փլուզվեց, մինչդեռ նորը դեռ չէր սկսել աշխատել և հասարակության ճգնաժամը ավելի սերացավ։ Այս միջանկյալ ժամանակահատվածում տնտեսությունը զգալիորեն վատթարացել է, ինչպես որ Սովետական Միության և նրա այսպես կոչված արբանյակ պետությունների կամ կաղնյալ պետությունների գրեթե բոլոր անդամների ապրելու չափանիշները։ Դանդաղորեն այս արևելյան եվրոպական արբանյակ պետությունները սկսեցին ազատ ընտրություններ անցկացնել, հիմնականում գլասնոս բարեկամների արդյունքում։ Առաջին հերթափոխը Լեհաստանն էր, որի նոր ազատ ընտրությունները հիմնադրել էին ոչ կոմունիստական կուսակցություն և ի վերջո անկախություն։ Շուտով մյուս արբանյակ պետությունները տեսանշխարության սեփական խաղաղ անցում։ Ի վերջո այդ ջանքերը հանգեցրեցին իշխանությունների շրջանում տեղի ունեցած խոշոր անկախություն, և 1991 թվականի օգոստոսին կոմունիստական կուսակցության մի խումբ անդամներ փորձեցին նվաշորդում իրականացնել Գորբաչովի դեմ, ով նրանց կարծիքով երկիրը դանում էր ձախողը։ Հեղաշրջումը չաշխատեց, և Գորբաչովը հրաժարական տվեց Կոմկուսի ղեկավարի պաշտոնից, որը փորձել էր տապալել նրան և այն վերջնականապես ամբողջությամբ լուծարվեց։ Հեղաշրջման ընթացքում մի քանի Բալթյան պետություններ հայտարարեցին իրենց անկախության մասին, ինչ առաջիկա մի քանի ամիսների ընթացքում առաջացել էր Լենինի տեսության ազդեցություն։ 1991 թվականի դեկտեմբերին Ուկրաինան, Ռուսաստան, Բելարուսը, Հայաստանը, Ադրբեջանը, Ղազախստանը, Ղրղստանը, Մոլդովան, Թուրքմենստանը, Տաջիկստանը և Ուզբեկստանը դուրս եկան Խորհրդային Միությունից։ Նրանք ստեղծեցին իրենց միջև անկախ պետությունների նոր միջազգային միավորում, առանձնանալով ԽՍՀՄ-ից։
Մի քանի օրվա ընթացքում այժման զոր ԽՍՀՄ կառավարությունը, որը տեխնիկապես դերևս իշխանություն ուներ միայն Վրաստանի վրա, լուծարվեց Գորբաչովի կողմից, ավարտելով համաշխարհային իշխանության 69 տարիները։ Պատմությունը այնպես դասավորվեց, որ Ռուսաստանը 23-րդ դարում դարձավ խոշոր քաղաքական ցնցումների թատերաբեմ։ Հարյուրամյակի սկզբին Գերմանիայի ստապանցեց մարքսիզմ, որ առաջացրեց եղբայրասպան արյունալի հեղափոխություն։ Իսկ հարյուրամյակի վերջում ԱՄՆ-ից տարածված ժողովրդավարությունը, որը պատճառ դարձավ գերտերության կործանման, տարանջատելով խորհրդային ժողովուրդներին։ Ռուսական և նույնիսկ արևմտյան բազմաթիվ հետազոտողներ գտնում են, որ ԽՍՀՄ-ը թեպետ մխրճվել էր 70-ական թվականների վերջերին և 80-ական թվականների սկզբներին տնտեսական, քաղաքական, քաղաքապարախոսական և բարոյական ճգնաժամի մեջ, սակայն դրանք չէին կարող պատճառ դառնալ նրա բլուզման համար։ ԽՍՀՄ-ը կարելի էր փրկել միայն հիմնարար վերակառուցմամբ, ամբողջատերությունը վերապոխելով սկզբունքորեն նոր համադաշնությամբ։ Այսօր հասարակության զարգացման միտումները տանում են քաղաքացիական հասարակության, որը անհնար է պատկերացնել առանց բոլոր սոցիալական շերտերի բարեկեցության, քաղաքացիների իրավունքների և ազատությունների ապահովման ու ժողովրդաիշխանության։